Շնորհակալ եմ։ Տիկին դատախազ 3 հարց։ Փակ նիստին ներկային եղել 8 հոգի։ 4 հոգի ԿՊ պատգամավորներ, 3 հոգի Հայաստան Դաշնքից եւ կառավարության ներկայացուցիչը։ Խնդրում եմ բացատրեք ձեր միջտորթության մեջ ինչու է ամբողջ հիմնավորվածությունը բխում միայն ԿՊ-ական պատգամավորների ցուցմունքներից։ Երկրորդ հարցը։ Ձեր միջտորության մեջ դուք ասացիք ցուցմունքներից մեկով, որ մեր Սահակյանը նստած է եղել Պարոն Վարդայանի ձախ աթոռին։ Սրահը օվալաձև է, հանրաշահույթի նախագահը նստում է սեղանի գլխին, իր ձախ կողմի մեկ աթոռը եղել է դատարկ, կողքը նստած է եղել տիկին Ալխաս Ղազարյանը և միայն երրորդ աթոռին մեր Սահակյանը։ Ըստ ցուցմունքների հարվածից ցավոք պարոն Վարդանյանը ընկել է Ալխաս Ղազարյանի աթոռի մոտ։ Արդյոք սա չի նշանակում, որ քայլ կատարվել է դեպի Սահակյան և ինչու այս մասին դուք հիմնավոր չեք խոսում։ Եվ երրորդ հարցը։ Հոդված 297-ի դիսպոզիցիան, խուլիգանություն, հասարակության նկատմամբ անհարգալից կամ իրավական կամ բարոյական նորմերի նկատմամբ բացահայտ արհամարհական վերաբերմունք ցուցաբերելը, որը դրսևորվել է անձին ստորացնելով կամ հայհոյանքներով կամ անպարկեշտ արտահայտություններով կամ համակեցության կանոններով ցածրաբար անտեսմամբ մարդկանց անդորը խախտելով և այլ և այլ։ Պարոն դատախազ, տիկին դատախազ, ներողություն, չեք կարծում, որ այս նույն դիսպոզիցիան տարածվում է նաև ազգային ժողովի նախագահ պարոն Սիմոնյանի և մարդու իրավունքների հանձնաժողովում պարոն Հովանիսյանի վարկագծի նկատմամբ և արդյոք պատրաստվում եք այս հարցերով ևս միջտորություն ներկայացնել ազգային ժողով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան։ Եթե միջնորդությունը ծերից ծեր թերթեք, կտեսնեք, որ ներկայացված են բոլոր անձանց, ինչպես ցուցմունքները, այնպես էլ առերես հարցաքննությունների բովանդակությունը, բացի այդ դեպքի վայրի զննությունը, որը շատ սկզբունքային նշանակություն ունի, քանի որ սենյակում գտնվող աթոռների վրա, եթե չեմ սխալվում, մինչ այսօր կան արյան հետքերը, և կարևոր է դեպքի վայրի զննությունը օբյեկտիվորեն հասկանալու համար, թե ով որտեղ է գտնվել, որովհետև վերբալ ապացույցներում յուրաքանչյուր կողմ պնդում է իր տեսակետը, և այստեղ կարևոր նշանակություն ունի երրորդ անձի, տվյալ դեպքում պարոն Կիրակոսյանի կողմից ներկայացված ցուցմունքը, և հատկապես ընդրվագը, երբ պատասխանելով Մհեր Սահակյանի փաստաբանի այն հարցին, թե ինչպես ես դու հիշում Մհեր Սահակյանի վարկագծից, պարոն Կիրակոսյանը պատասխանել է, որ ագրեսիվ վարկագծից զարմացած սևեռվել է պարոն Սահակյանի վրա և ուշադիր հետևել նրա վարկագծին, որտեղ իր համար եղել է անսպասելի, այսինքն պարոն Կիրակոսյանի ցուցմունքով էլ է հիմնավորվում այն հանգամանքը, որ պարոն Վարդանյանը չի շարժվել Մհեր Սահակյանի ուղությամբ, արյան հետքերի տեղակայումը այն աթոռների վրա, որոնք գտնվել են Վլադիմիր Վարդանյանի ուղությամբ և ոչ թե Մհեր Սահակյանի ուղությամբ, և ոչ թե Մհեր Սահակյանի ուղությամբ, բացի այդ Ալխաս Ղազարյանի ցուցմունքն այն մասին, և ոչ միայն Ալխաս Ղազարյանի ցուցմունքը, որ Մհեր Սահակյանը շրջանցել է Ալխաս Ղազարյանի աթոռը, այսինքն քայլ արել դեպի Վլադիմիր Վարդանյանը։ Այս առումով հիմնական երկու օբյեկտիվ ապացույցները, որոնք կողմերի դիրքորոշումներից չեն բխում և միակողմանիության ձեր ասած մտահոգությունը փարատում են, դեպքի վայրի զննությունը և պարոն Եղիշե Կիրակոսյանի ցուցմունքը տվյալ իրավիճակում։ Երկրորդը, խուլիգանության հանցակազմի հետ կապված երկու հանգամանք մանկի վրա ցանկանամ ձեր ուշադրությունը հրավիրել։ Առաջին, որ խուլիգանության հանցակազմը նոր օրենսգրքումի տարբերություն նախկին օրենսգրքի շատ ավելի լայն է և կամ շախկապով տարբերակված օբյեկտիվ կողմի դրսևորում է ենթադրում, ուստի այս տրամաբանությամբ խուլիգանության հանցակազմի մեկնաբանության առումով վճռաբեկ դատարանի նախկին ձևակերպումները, որոնք ի դեպ հերքվել են վերջին ժամանակաշրջանի դատական պրակտիկայով, որ խուլիգանությունը կատարվում է բացառապես ուղղակի դիտավորությամբ և խուլիգանությունը բացառապես հասարակական կարգի կոպիտ խախտումն է, այլևս չեն աշխատում։ Ինչ վերաբերում է ձեր նշած մյուս դրվագներով հանրային քրեական հետապնդում հարուցելու միջնորդություններին, ասեմ, որ ես այստեղ չեմ գալիս որպես ինքնանպատակ, ես գալիս եմ այն ժամանակ, երբ որ դատախազից ստանում եմ միջնորդություն, որ քննությունը արդեն հասել է այն փուլին, երբ մեզ անհրաժեշտ է արդեն անձի ներգրավվածություն։ Նշեմ, որ
Այսօր խոսելու եմ բացառապես այս միջնորդության, միջնորդագրի մասին, չեմ շեղվելու հարցից, բայց ուղղակի, քանի որ ենթադրում եմ, որ բոլորին հետաքրքիր է, ասեմ, որ մենք հանցագործության մասին հաղորդում ստացել ենք իրազեկ քաղաքացիների միավորումից, ինչպես պարոն Սիմոնյանի հետ կապված դրվագով, այնպես էլ պարոն Հովանսյանի հետ կապված դրվագով, դրանք ուղարկվել են ըստ ենթակայության քննչական մարմնին։ Այս պահին այսքանը։ Արձագանք, պարոն Վարդանյան։ Շնորհակալ եմ։ Միևնույն է, տիկին դատախազ, ականայիտ է ձեր միջնորդության մեջ միակողմանի դիրքորոշումները, բայց իմաց չկա խորանալու այս հարցերի մեջ, ուղղակի քանի որ այսօր այս դահլիճում մի իմաստուն առակ պատմվեց, ես փորձեմ առակին պատասխանել ասացվածքով, ասացվածքը հետևյալն է, միշտ ապեք մարդկանց հանել ցեխի միջից, ցեխը ինչպես կուզեք հասկացեք, գուցե դա նրանց բնական միջավայրն է։ Շնորհակալ եմ։